Facebook-ի անգրառում էի կարել հայակվեի հետ կապված, ինչը դարձավ եւ քննարկումների այդ թվում եւ քննադատությունների առիթ կապված այն հանգամանքով, որ դուք կարծիք եք արտահայտել, որ այս գործընթացը կարող է պատերազմի պատճառ դառնալ։ Ձեր գնահատմամբ ինչպես դա կարող է լինել։ Շատ պարզ, մենք հիմա բանակցում ենք Ադրբեջանի հետ եւ բանակցությունների ժամանակ կողմերին պետք է թողնել ճկունության տեղ։ Եթե դիմացի կողմին չես թողում ճկունության տեղ, ապա դիմացի կողմը ունի երկու տարբերակ. Կամ ճանաչում է այն, ինչ որ դու ուզում ես, կամ պատերազմ է հայտարարում։ Ինձ հիմա տեսեք, որն է հավանական։ Նման նախագիծ ընդունելուց հետո Ադրբեջանը հայտարարելու ասելու, այո, ինչ որ ուզում եք դուք, այդպես է լինելու է, թե պատերազմ է հայտարարելու։ Ավելին ասեմ, այդ նախագծի ընդունման պարագայում ինքը պատերազմ է հայտարարելու ոչ միայն Արցախին, այլ նաև Հայաստանի Հանրապետությանը, որովհետև միջազգային հանրությանը ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը միջամտում է իր հարցերին։ Իսկ մենք մեր ամբողջ խնդրը որտեղից է սկսվել։ Մեր խնդիրները սկսվել են այն օրվանից, երբ 98 թվականից դա Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի հարցից, որտեղ միջազգային հանրությունը մեր կողմն է եւ բոլոր միջազգային օրենքներն են մեր կողմը, դարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի հարց։ Իսկ երբ որ դա դառնա Հայաստանի եւ Ադրբեջանի հարց, միջազգային հանրությունը, մենք միջազգային հանրությունում այլևս բարեկամներ չենք ունեցել եւ դրա մասին բոլոր տարբեր ղեկավարներ, տարբեր ժամանակ, տարբեր ձևով ասել են։ Եվ այդ ժամանակ արդեն հենց մեր խնդիրները այդտեղից է սկսել։ Հիմա եթե մենք դա անում ենք, ակնհայտորեն նորից մտնում ենք վատ ցիկլի մեջ, ընդհակառակը։ Հիմա մենք պետքա այդ հարցը տանենք Արցախ, Ադրբեջան, Ստեփանակերտ, Բաքու բանակցությունների մեջ։ Այդ այդ կոնտեքստում եթե մենք դա անենք, ստացվում է, որ Ստեփանակերտը դառնում է սուբյեկտ բանակցության, Արցախը դառնում է բանակցության սուբյեկտ։ Հասկանալի է։ Այսինքն, եւ մենք պետք է անենք գործողություններ, որոնք չբերեն պատերազմի, որովհետեւ պատերազմ հիմա մեզ պետք չէ։ Մենք հիմա քաղաղության օրակարգով ենք առաջ շարժում։ Իսկ այդ գործողությունը առիթ է, պատճառ է, նվեր է, այսպես ասեմ, դա Ադրբեջան հիմա սպասում է ժանիկները սրած եւ ձեռքերը շփելով, որ այդ նախաձեռնությունը ստանա հաջողություն։ Ադրբեջանը երազում է դրա մասին։ Պարոն Պապը, մինչեւ այս հայակվեի գործընթացներն ըստերության Ադրբեջանը այնպես չի ոչ չի խոսել պատերազմի մասին, հարցերը ուժողացելու մասին, Հայաստանի տարածք են օկուպացրել, անընդհատ կրակում են Արցախում, այսինքն մտածում եք, որ այս գործընթացը Բաքվի համար այսպես ինչ որ սահմանագիծ է լինելու, մինչև այդ էլ նրանք անընդհատ այդ հայտարարությունները անում են։ Դուք ճիշտ եք, այո, անում են, ավելին ասեմ, Ադրբեջանում խոսում են երրորդ պատերազմի մասին եւ փնտրում են առիթներ երրորդ պատերազմի համար։ Ընդ որում, բնականաբար, եթե ես նորությամբ կրկնեմ, իրենք փնտրում են առիթ Արցախի դեմ երրորդ պատերազմի առիթ, բայց նման գործողության, երբ որ մենք անենք, ոչ միայն առիթ ենք տալու Արցախի դեմ երրորդ պատերազմի, այլ նաև Հայաստանի դեմ պատերազմի, հետևաբար այս նախագիծը դա պատերազմի հրձիկ է։ Հիմա մենք կարող ենք անել հայտարարություններ, կարող ենք ընդունել թղթեր, որոնք կարող են դառնալ պատերազմի հրձիկ։ Հիմա մենք ուզում ենք դա անենք, թե ուզում ենք բանակցենք եւ գնանք խաղաղության, սա է հարցը։ Մենք բանակցություններն են որևիցե արդյունք չեն տալիս, բանակցությունը Ադրբեջան, ինչպես արդեն նշվեց, շարունակում է Հայաստանի եւ Արցախի հետ խոսել ռազմական հրետորաբանության։ Տեսեք, քանի դեռ այդ ռազմական հրետորաբանությամբ է խոսում, բայց դեռ չի անցել մեծ ռազմական գործողություն, սողացող ինչ որ բաներ կա, դրա հետ ես համաձայն եմ։ Հետևաբար բանակցությունները նշանակում է այդքանով արդյունավետ են։ Քանի դեռ խոսում են, այսինքն որ ասում են, որ կհանդիպենք երկու ամիս հետո Բրյուսելում, Մոսկվայում, չգիտեմ, Վաշինգտոնում, այդտեղ, այնտեղ, դա ինձ թվում է, դա արդեն իսկ որ այնքան վատ չի, ինչ որ մյուս սցենարն է։ Այլ խնդիրա, որ բոլոր հարցերը չէ, մի շարք հարցեր կան, որոնք բանակցություններում համաձայնեսված են, եւ մի շարք հարցեր կան, որոնք համաձայնեսված չեն։ Այունակ, ինչու խաղաղության պայմանագիրը չի կնքվում այսօր, չի կնքվել ժամից մի ամիս առաջ կամ 3 ամիս առաջ, որովհետեւ կան մեզ համար կարմիր գիծ հարցեր, որոնց շուրջ դեռևս համաձայնություն չկա։ Օրինակ, հա, այդ հարցերից մեկը այն է, որ պետքա մենք ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29800 քառակուսի կիլոմետրը անցնում է այս սարով, այս ձորով, այս գետով, այս անտառի փեշով, այսպես, այսպես, այսպես։ Իսկ դա հստակ պետքա ֆիքսենք։ Երկրորդ հարցը, հա, այն է, որ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հետ կապված կոնկրետ հստակ միջազգային մեխանիզմներ պետքա լինեն, որ եւ այդ մեխանիզմները պետքա ապահովեն, որ այդ մարդիկ անվտանգ ապահով այդտեղ մշտական ապրեն։ Հիմա դրա շուրջ օրինակ
չկա դերևս որոշակի համաձայնություն։ Հիմա այս առումով դերևս որ չկա համաձայնեն ձեր քննադատությանը, բայց այս խոսակցությունը որ կա, ինձ թվում է ավելի լավ է, քան պատերազմը որ կարա լինի։ Հիմա երբ որ մենք այդ գծերը, գիտեք, շատ հստակ, երբ որ գծեր դնենք, աշենք, ասենք, այս է ու վերջ, այդ նշանակում է, որ մենք պետք է մինչև այդ բանակին մինչև այդ պետքա բանակին այսպես հրամաններ տված լինենք, որ պատրաստ թղեք, որովհետև այդպիսի բան անելուց հետո պետք է իմանանք, որ մի վարկյան հետո կամ 10 րոպե հետո լինելու է հակառակ արձագանքը։ Հիմա սրա մասին է խոսքը։ Եթե պարոն Պապյան, ասում եք Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը պետք է այսպես խրախուսել, որ դա իրականացվի, եւ մեր բերում եք 98 թվականին, եւ բանակցային գործընթացից դուրս հանվեց, այս դեպքում ինչու է Հայաստանը ճանաչում Արցախը Ադրբեջանի կազմում, եւ այս դեպքում ինչ են բանակցելու եւ ինչ են երկխոսելու Ստեփանակերտ Բաքու, եթե Հայաստանը արդեն Արցախը ճանաչում Ադրբեջանի մաս։ Նախ եւ առաջ նշենք, որ ոչ միայն Ադրբեջանը, այլև Ադրբեջանի գործընկեր երկրները տարածքային հավակնություններ ունեն Հայաստանի նկատմամբ։ Հետևաբար, երբ որ մենք Հայաստանի Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ենք ճանաչում, Ադրբեջանը մեր նվազագույնը մեր 29800 քառակուսի կիլոմետրի հարցնենք ֆիքսում։ Սա մեկ։ Այսինքն, եթե դու չես ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նշանակում է Ադրբեջանը քոնը չի ճանաչում։ Հետևաբար, ի՞նչ է տեղի ունենում, պարզա չէ, ի՞նչ է տեղի ունենում։ Նոր պատերազմ դրանից բխող հետևանքներով։ Հետևաբար 29800 քառակուսի կիլոմետրի անձեռնմ խելիությունը ֆիքսելու համար առաջի քայլը դա է։ Հիմա երկրորդ քայլով նոր անցնում ենք Արցախի հարցին։ Արցախի հարցի համար այս փուլում նվազագույնը մենք պետք է այնպես անենք, որ այդտեղ մարդիկ ապրեն, անվտանգ, այդտեղ մարդիկ ապրեն ոչ Ադրբեջանի պատկերացրած պայմաններով, հա, որից հետո մնացած հարցերը արդեն հետագա քննարկելու հարցեր են, ընդ որում պետքա քննարկեն առաջին հերթին Ստեփանակերտը եւ Բաքուն իրար հետ, եւ այդ ժամանակ Ստեփանակերտի դիրքերը շատ ավելի ուժեղ կլինեն, քան այն տրամաբանության մեջ, երբ որ Երևանն ու Բաքուն են քննարկում։ Որտեղ միջազգային հանրության տեսանկյունից եկեք նայեք, Երևանն ու Բաքուն քննարկում են մի հարց, որը դեպի միջազգային հանրությունը համարում է, որ Ադրբեջանի տարածքը։ Դեք այստեղ մեր դիրքերը էական թուլանում են, որտեղ կրկնում եմ, երբ որ մի այլ բան է, երբ որ դու ասում ես ես տարածքային ներուժում, ժողովրդների ինքնորոշում, մարդկանց իրավունքներ, գնում ես միջազգային հանրության, դրա մասին ես խոսում, երբ որ մի հատ հարց է, երբ որ դու բերում ես տարածքային հարցի ես վերածում, այդտեղ դու դաշնակից չունես, որտեղ այդտենց հարց բոլոր երկրներ ունեն, կարելի անգամ Հայաստանը այսօր այդպեսի հարց ունի, տարածքային ամբողջականության հարց, հսա աշխարհում երկիր կա, որ այդպեսի հարց չունի։ Բոլորը ունեն, այսինքն այդտեղ մենք չեն կարող ունենալ դաշնակիցներ։ Մենք պետք է ճիշտ խաղանք, մենք պետք է մանյովրենք, ոչ թե պետք է իշխանություն չլինի, պետք է իշխանությունը հանձնվի, ինչպես են իրենք երկ խոսելու։ Իհարկե, այն որում ասեմ ձեզ, ամբողջ խնդիրն առնում է, որ իրականում այնպես չի, որ նախկին բանակցությունները տրամաբանությամբ գնացել են։ Այլ հարցը, որ գնացել են, մի բան են բանակցել, եկին այստեղ ժողովրդի մեջ, այլ բան են խոսել, կամ օրինակ փորձագետներ են վարձել, որոնք այնպես ժողովրդին լրիվ ուրիշ բան են ասել, բայց ամբողջ խոսակցությունը այս դրա շուրջ է եղել։ Որ տարածքը երբ տան, ինչից հետո, հանրակրվեն ոնց լինի, այդ հանրակրվեին ով մասնակցի, ով չմասնակցի, երբ մասնակցի եւ այլն եւ այլն։ Եղել է մի հատ բանակցություն, որի արդյունքում օրինակ 7 շրջանները ինչ որ կետում չպիտի տրվի։ Ինչի եղել։ Քանդա խոսում եմ մարած 2 շրջան, բայց ոչ թե ամբողջ Արցախը։ Բայց այո, մենք ամբողջ Արցախն ենք ցալում։ Ճիշտ եք ասել, բայց ինչի այդ պայմանագրերը չեն կնքվել, որովհետև ամբողջ Արցախի հարցում էլ չի եղել լուծում։ Այսինքն ամբողջ Արցախի հարցում, քանի որ համաձայնություն չի եղել, հետևաբար միակ տարբերակը եղել է հետևյալը, կամ պատերազմ պետքա լինի, կամ այդ տարածքը պետքա տանք իրենց։ Ես ասում եմ, խնդիրը հետևյալն է եղել։ Մենք տրամաբանությունը հետևյալն է եղել։ Մենք փորձել ենք պահել Արցախը եւ հուսահատ ճիգեր ենք արել պահելու Արցախը։ Օրինակ, ռազմական բյուջեն ենք ավելացրել էական, փորձել ենք դիվանագիտության մեջ ճեղքում մտցնենք, որովհետեւ հասկացել ենք, որ բանակը պատրաստ չի պատերազմի։ Դիվանագիտությունը խայտառակ վիճակում է եւ հուսահատ ճիգեր ենք արել եւ ասում եմ, անհաջողության ենք մատնվել, որովհետև չենք հասցրել անել 2 տարում այն, ինչ որ պետք է արվեր 20 տարում։ Այո, այդ առումով անհաջողության ենք մատնվել, ուղիղ ասում եմ, որովհետև 2 տարում չեն կարողացել անել 20 տարվանը։ Հիմա Վարդան Օսկանյանը առաջարկում է, որպեսզի ինքը բանակցություններ ներգրավի եւ ասում է հարիֆություն է, որ մենք որպես հայ ժողովուրդ ինքնորոշման իրավունքից հրաժարվենք, որովե ազգ այդպիսի քայլի չի գնացել եւ հնարավորություն է խնդրում, որ բանակցի։ Այս առաջարկը հետ կապված ինչ ասեմ։
Ասում եմ, որ ժամանակ Նիկոլ Փաշինյանը ընդրի, ես այդ որովհետև ինքնորոշման իրավունքի հարցը դա միջազգային նորմ է եւ միջազգային այսպես գործընկերների եւ ներգրաված անձանց կողմից ընկալելի է այս պահանջը։ Վարդանոսյանը եղել է 10 տարի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար, որքան գիտեմ 5 տարի էլ Տեր-Պետրոսյանի ժամանակ արտաքին գործերի նախարարի տեղ կար։ 5 կամ 7 Տեր-Պետրոսյանի արտաքին գործերի նախարարի տեղակալն է եղել, ընդ որում Ղարաբաղյան հարցում ներգրաված տեղակալն է եղել։ Այսինքն այլ հենց ինքը ամենակոնկրետ տեղակալն է եղել, որը ներգրաված է եղել։ Եվ Տեր-Պետրոսյանը իր հարցազրույցներում ասում է, փորձագիտական մակարդակում մի քանի հոգի են տիրապետում, այդ մեկը իր ժամանակ Վարդան Օսկանյանը։ Ասում են Վարդան Օսկանյանին 15 տարի երևի 3 ամիս էր պետք, Լևոն Տեր-Պետրոսյանը տվել է 5 տարին։ Ռոբերտ Քոչարյանը 10 տարին, այդ վերջի 3 ամիսը ոչ մեկ իրան չի տալիս, որպեսզի Ղարաբաղի հարցը լուծեր։ Սա աբսուրդ է, սա ինչ իմալություն է։ Այսինքն 15 տարի մարդը, 10 տարի մարդը արտաքին գործերի նախարար է եղել, լավ, թողենք արտաքին գործերի նախարարի տեղակալ եղած ժամանակը։ Ղարաբաղի հարցը ինքնորոշման եղանակով չէր կարողանում լուծել, վերջին 3 ամիսն է եղել, որ դավադրաբար Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը չեն տվել, որպեսզի ինքը դա անի։ Սա աբսուրդ է։ Պարոն Պապան, նույն Օսկանյանը ասում է, որ եթե Ստեփանակերտը սկսի բանակցել Բաքվի հետ, դա կնշանակի, վերջ, մենք այլևս չունենք Արցախի այն մնացած հատվածը, որ հիմա ունենք։ Դա անկարելի է համարում, որ Հայաստանը դուրս գա բանակցությունների սեղանից։ Ինչ կասեք այդ մասին։ Հայաստանը, երբ որ բանակցությունների սեղանին է եղել եւ հիմնական դերակատար է եղել, դրա արդյունքում տեսանք, որ դիվանագիտորեն որևէ լուծման հնարավոր չի եղել։ Այդ թվում նաև Վարդան Օսկանյանի 10 տարի Վարդան Օսկանյանը աշխատավարձ է ստացել, հարյուրավոր հանդիպումների է մասնակցել, փորձել է լուծել, ես չեմ ասում Վարդան Օսկանյանը չի փորձել լուծել, հավատում եմ, որ Վարդան Օսկանյանը ուզեցել է հայանպաստ լուծում գտնել, բայց չի կարողացել, որովհետև դա նշանակում է, որ այս ճանապարհով, որով Վարդան Օսկանյանը գնացել է, այս ճանապարհով, որով Վարդան Օսկանյանը հիմնել է, ամրապնդել է, եւ ինչի մասին խոսում է դա, դա ոչ մի տեղ չտանող ճանապարհ, այսինքն տանում է մի տեղ, տանում է պատերազմ։ Տարել է պատերազմ այդ ճանապարհը։ Հիմա եթե Վարդան Օսկանյանը ուզում է 3 ամիս էլ գա, եւ այդ 3 ամիսը եւս մեկ պատերազմ ստանանք, ես Վարդան Օսկանյանին դա թույլ չեմ տա, որովհետեւ պատերազմների սովորաբար Վարդան Օսկանյանի որդին չի մասնակցում։ Պատերազմների մասնակցում, հա, քեղճ ու կրակ ժողովրդի երեխեքը, եւ ես թույլ չեմ տա Վարդան Օսկանյանին եւս մեկ պատերազմ բերել մեր ժողովրդի գլխին։ Պարոն Պապան, անգամ հարցի էությանը եւ Վարդան Օսկանյաններին եւ բաներին, այդ թղթեր ստորագրողներին տարատեսակ, Հայաստանը բանակցություններից դուրս բերողներին եւ այլնին, այդ բաները, օրենսդրական նախաձեռնություններ այսօր առաջ բերողներին։ Պարոն Պապան, ինչ կկատարվի, եթե Բաքվի հետ ուղիղ բանակցողը լինի Ստեփանակերտը։ Բաքվի հետ ուղիղ բանակցողը կլի, եթե լինի Ստեփանակերտը, Ստեփանակերտը կճանաչվի սուբյեկտ եւ իրենք իրար հետ քննարկեն։ Ադրբեջանը խուսափում է դրանից, որտեղ դա իրեն ահա որ ձեռք չի տալի, դրա համար էլ այսպես ինչեւ հիմա չկա դա։ Մեր խնդիրն է դա անել, որովհետեւ դա եթե այդպես լավ բան լիներ իրենց համար, իրենք դա կընդունեին։ Հիմա դա հասկանում են, որ չէ, որ դա իրենց համար, իրենք ինչ են Երևանի հետ ուզում բանացել ու միշտ համաձայն են եղել, որովհետև այդտեղ իրենց դիրքերն ուժեղ են։ Ստեփանակը Արցախցու հետ բանակցելը, դա նշանակում է բանակցել մարդու հետ, ով իր իրավունքների համար է եւ իր ապրելու ու կյանքի համար է բանակցում։ Հայաստանը հետ բանակցել, ժողովուրդ ջան, դա նշանակում է բանակցել մեկի հետ, որ ուզում է ուրիշի տարածքը, ուրիշի տարածքի հետ կապված հարցեր լուծի։ Միջազգային իրավունք է, այսինքն Ադրբեջանը ինչի՞ է համաձայն եղել բոլոր ժամանակներում Հայաստանի հետ բանակցել, որովհետև Հայաստանը ինչքան էլ հզոր լիներ, մենք այդտեղ դիվանագիտական առումով թույլ էինք լինելու, իսկ Արցախի հետ ինչքան էլ ինքը հզոր լինի, ինքը թույլ է լինելու այ հակառակ իմաստով։ Բայց ասում Արցախի իշխանությունները պետք է հեռանան, պետք է գան ներում խնդրեն համաներում, որպես իրենց, այսինքն ինքը չի ընդունում այդ իշխանությունը, ինչպես այդ երկխոսությունը ծավալվելու եւ բաց այդ միջազգային ես ներգրաված կողմերից որևէ մեկը պարտավորություն վերցնում է այս գործընթացում ներգրավվածությունը։ Ես նոր դրամար ասի, դրամար 3 ամիս առաջ պայմանագիրը չի կնքվել։ Հիմա ձեր ասած հարցի պատասխանը եթե լիներ, եւս 1-2 հարց կա։ Խաղաղության պայմանագիրը կարող է 6 ամիս առաջ արդեն կնքված լիներ։ Բայց այդ է հարցը։ Իսկ կողմերը երաշխավորություն տալիս են, որ իրենք նաև մենք ասում ենք SSS պայմաններ պլյուս միջազգային երաշխիքներ։ Բախաում են չեն գնալու աշխներս փակ ինչ թուղթ են տան ստորագրեն։ Ինչու՞ միայն միջնորդի դեր ստանձնում եւ չեն ցանկանում պարտավորություն վերցնել, պատասխանատվություն վերցնել այս հարցում, եթե այդքան շահագրգռված են այս միջազգային
կողմերը գործընթացում, բայց տեսնում ենք, որ պարտավորություն կամ պատասխանատվություն չեն ցանկանում վերցնել եւ միշտ շեշտադրում են, որ իրենք միշտ նորդի դեր են ստանցնում։ Ես կարծում եմ հարցի հասցեատերը երևի թե այդ բաղադրամ ես չեմ, ընդհանրությունների մակարդակով թույլ տվեք չտամ գնահատական, բայց մեր պահանջը ստեղության այդ թղթի մեջ ամրագրվի, որ ինչու երաշխի կա պետ միջազգային, որ գնանք ասենք SSS ուժերը պատասխանատու, բայց ստեղ էլ մենք անհաջողություն ունենք։ Ընդ որում մեր ներքին խնդիրների պատճառով։ Օրինակ Ֆրանսիան ինչպիսի դիրքորոշում ունի։ Ունի հավասարակշռված դիրքորոշում։ Կան կողմեր, որոնք ունեն Ադրբեջանը մեծ դիրքորոշում, եւ կան կողմեր, որոնք ունեն հավասարակշռված դիրքորոշում։ Եվ այս ամենահավասարակշռված դիրքորոշումը հարցի շուրջ ունի Ֆրանսիան։ Եվ օրինակ դաշնակցության թեթև ձեռքով Ֆրանսիայի դերակատարումը բանակցություններում դելեգիտիմացվել է։ Եվ շատ դժվար անելու Ֆրանսիային վերել բանակցության սեղան, որովհետև ասելու են, «Այդ դուք ասում եիք, որ Ֆրանսիայի նախագահը այսպես բան ասի, իրականում կարևոր չի, որ այդպես բան չի ասի, բայց մենք այնպես պասենք տվել Ադրբեջանին»։ Դաշնակցությունը այնպես պասա տվել Ադրբեջանին, որ դրանով այդ սեղանի շուրջ էլ Մակրոնը չի լինելու։ Զախարովանն չի։ Կամ դժվար է։ Երեք հողում անում այդ հայտարարությունը նույն բովանդակությամբ, եթե չի եղել նման բան։ Ես ասում եմ, նվազագույնը չկա հաստատում դրա մասին, այդպիսի բան չի կարող լինել, որովհետև այդ հերքումը, այդ դուք հասկանում եք ինչի մասին եք խոսքում, իսկ դուք խոսում եք, Ֆրանսիան պիտի կանգնի ասի, չէ, այտենց հասկանում եք, որ սա մենք մի հատ պրոցեսի միջազգային, այդ միջազգային սկանդալը ստեղծել ենք մենք Ադրբեջանին պաստալով, եւ Ադրբեջանը դրանից շահելա։ Շարունակեք Ադրբեջանի տալ պասեր։ Ես հա խոսքս ուղում եմ բաներին։ Այն մարդկանց, ովքեր որ տես բանը ստորագրա հավաքներ են կանում, ենք, եւ Ադրբեջանը հաճույքով կօգտվի։ Հավաստի ասում եմ ձեզ, ժանիկները սրած, փողերի տրցակները կապած, ձերքերը շփած սպասում ենք մեր պասերին։ Իսկ եթե Ֆրանսիան օրինակ դուրս գա այդ բրյուսելյան ֆորմատից, վստահությունը այդ բրյուսելյան հարթակի կարող է նվազել, ինչ եք կարծում։ Եթե ինչպես հիշում ենք, Ալիևը օրինակ մի անգամ էլ մերժեց Մակրոնի հետ այսպես քառակող հանդիպումը, հենց այդ պատճառով։ Բրյուսելյան հարթակը ձեռք չի տալի Ադրբեջանին։ Ալիևի դուրս գալը, ներողություն, Մակրոնի դուրս գալը կարող է բերել հարթակի ոչ այսինքն հարթակի չլինելիության, հետևաբար դա ձեռք տալու նորից Ադրբեջանին։ Հիմա եկեք հասկանանք մեր գործողությունը։ Ական իսկ ասում եք դուք բաներ, որոնք որ ապացուցում են նրան, որ այդ ամեն ինչը այտենց կամ անմեղսունակություն է, կամ դավաճանություն պետության եւ հայրենիքի ու ժողովրդի արժեվ։ Հիմա թող իրանք որոշեն։ Այդ թղթերը տարածողները, ստորագրողները, կազմակերպիչները, այդ հայտարարությունները տարածողները իրենք անմեղսունակ են թե դավաճան, որովհետեւ այդ գործողության արդյունքում Հայաստանի Հանրապետության շահը անկելա Ադրբեջանինը բարձացել է։